Գյումրու օդանավակայանի կարգավարական կետում են խորհրդային տարիներին այստեղից օրական մինչև 4 թռիչք են սպասարկել։ Հունվարի 1-ից այս օդանավականը ամեն օր ընդունում է Մոսկվա, Գյումրի, Մոսկվա, Չվերթը։ Շիրակ օդանավականով անցած ամբողջ տարվա ընթացքում 105,000-ից ավելի մարդ է գնացել եկել։ Համեմատության համար նշենք, որ 2016-ին ընդամենը 12,500։ 2018 թվականին Գյումրիի Շիրակ օդանավակայանում նախատեսվում է իրականացնել շինարարական աշխատանքներ, մասնավորապես մենք ընդլայնելու ենք մեկման և ժամանման սրահները, քանի որ ներկայիս օդանավակայանը արդեն իսկ սկսում է չբավարարել այն ուղևորահոսքին, որը մենք ունենք Գյումրիի Շիրակ օդանավակայան։ Անցած տարի կացատունն են կառուցել, ջրագծերը փոխել, այս տարվա անելիքներն էլ շատ են։ Բրդարարական ծառայության շենքն է հրդեհային, ինչպես նաև կառամատություն աշխատող ինքնաթիռներին սպասարկող բոլոր տեխնիկաների համար հատուկ գարաժ է տակացվող նորմալ վիճակով։ Քաղավիացիայի ոլորտում դրական միտումները պահպանվում են։ Եթե 2016-ին խոսվում էր 1992-ից ի վեր առաջին անգամ 2 միլիոն ուղևորահոսքի մասին, ապա անցած տարի երկու օդանավակայանների ուղևորահոսքը 20.6%-ով գերազանցել է այդ ցուցանիշը, հատելով 2 միլիոն 500,000-ի սահմանը։ Եթե նույնիսկ 18 թվականին Զվարթնոց օդանավակայանի մասով մենք պահպանենք այս վիճակագրությունը, դա արդեն իսկ լավ ազդակ է առ այն, որ շուկան ստաբիլ է եւ կայուն։ Քանի որ ուղևորահոսքը շարունակ աճում է, Արմենիա միջազգային օդանավակայաններ ընկերությունն էլ զարգացման հնգամիածրագրով կընդլայնվի։ Պահանջված են հատկապես եվրոպական ուղությունները։ Անցած տարվա մայիսից մեր երկիրը բանակցում է Եվրամիության ընդհանուր ավիագոտուն միանալու համար։ Նոյեմբերին նախաստորագրված փաստաթուղթը այս տարի կստորագրվի։ Եվրոմիության հետ այս համաձայնագիրը ես մշտապես առանձնացրել եմ այդ ամբողջ պրոցեսի մեջ, որովհետև մենք լիբերալ շուկա ենք հաստատում Եվրոմիության անդամ բոլոր երկրների հետ։ Մեր երկրում այս ամիս կանոնավոր ուղևորափոխադրումներ է իրականացրել 27 ավիաընկերություն, ուղություններն էլ անցնում են 30-ից, մոտ կեսը դեպի Ռուսաստան է։ Զգալի ակտիվացել են իրանական և ուկրաինական ուղությունները։ Իրանի դեպքում դա վիզային ռեժիմի դյուրացման շնորհիվ է։ Ուկրաինայի պարագայում Կիևի օդանավականը ծառայում է որպես տարանցիկ կետ։ Հաճախացել են շփումները Պարսից ծոցի երկրների հետ։ Դեպի Դուբայ օրական 2 կանոնավոր չվերթ ունենք։ Այո, մենք ունենք մի շարք նոր ուղություններ, որտեղից ես կառանձնացնեի Տել Ավիվը, Բեյրութը, որը ավիակամպանիա Արմենիան սկսեց իրականացնել, Բելավյան վերադարձավ շուկա եւ Մինսկի չվերթը վերականգնվեց։ Ունենք Աստանա, ունենք Դամասկոս մի շարք ուղություններ եւ կարծում այս տարի եւս մենք կտեսնենք նոր ավիաընկերությունների մոտ մեր շուկա եւ նոր ուղությունների առաջացում։ Այս տարի զարգացումներ են սպասվում նաեւ փոքր ավիացիայի ոլորտում։ Կապանի օդանավակայանը ներկայումս շինարական աշխատանքներ են իրականացվում եւ այս տարի նախատեսվում է, որ կսկսվեն ներքին չվերթներ Երևան-Կապան ուղությամբ եւ հակառակը կանոնավոր։ Արդեն ռուսներն էլ են սովեր, հայերեն բարև են տալիս։ Մենք սպասենք, որ ռուս է, բայց հենց դենագանի ակցենտով է խոսալով, պես բարև է տալիս։ Ռիգայի ուսումնարանի շրջանավարտ Արան 25 տարուց ավելի Շիրակ օդանավականի կարգավարներից է, գործի գալուն պես նախ եղանակի տեսությանն է ծանոթանում։ Մանավանդ որսենք եղանակի հետ կաված, ինքնատիրը գարիս է վայրեշ, լարվածության հետ պահակա, ասենք սպասենք, որ լավ եղնի։ Երկրի երկրորդ օդային դարպասը վերջապես լիարժեք գործում է, Հայաստանի հյուսիսը տարեց տարի կակտիվանա։